Ժորժ ջան, երբ որ դուք գնում եք մի բուռ ջրերը, դուք օգուտ եք տալիս մեր մի բուռ հայրենիքին, որովհետև մի հատ պատկերացրեք, թե ինչքան մարդ է աշխատում, հողը ցանում են, ծառը ջրում են, ջուրը, լույսը, ջրերը չորացնում են, քաղում են տատիները, պապիները, երիտասարդները, գալիս են բերքահավաք են անում, յաշիկների մեջ լցնում, տանում չորանոց, չիրանոց, չորացնում, այդ ամեն ինչ, ինչքան մարդու օգուտ եք տալիս այս մի բուռ չիրը գնելով դուք, Ժորժ ջան։ Ոչ թե թուրքական, մուրքական, էժան, մեժան, պարսկական ջրեր էլ կան, բայց ինչի իրանց օգուտ տաք, երբ որ դուք կարող եք օգուտ տալ ձեր հայրենիքին, Ժորժ ջան, Հայաստանին, ու այդքան մարդ արդեն պատկերացրեք, ինչքան մարդ է աշխատում այս սենց մի բուռ ջրի համար։ Հենց դրա համար էլ անունը դրել ենք մի բուռ։ Խանութում տեսնում եք, գնեք, չեք տեսնում, ուղղակի հարցրեք, թե որտեղ է դրված մի բուռ ջրերը, գրեթե բոլոր խանութներում կա, եւ անպայման գնեք, փորձեք համը հոտը Հայաստանից, ամբողջությամբ Հայաստանի միրգը 100%-ով, ընդհանրապես շաքարաված չկա, Ժորժ ջան։ Տեսականիները, ուրեմն ունենք ծիրան, սա դեղձն է, գալիս է բալը, որը շատ համով է, ստամոքսի համար, սալոր, եւ ունենք խնձոր։ Անպայման փորձեք, Ժորժ ջան, համի մասին էլ անպայման ինձ գրեք, որովհետեւ շատ համով է։ 5 տեսակի ունենք, եւ դուք ոնց ասեցի, support եք անում Հայաստանին, որ այ այսքան մարդ, մի բուռ մարդ աշխատում է եւ մենք կարողանում ենք իրանց օգուտ տալ։ Շնորհակալություն, բարեհոխորակ։